Փոլիսի 3005-45 սահմաններում պաշտպանության նախարարության են զորամասի պահպանության տեղամասում դեռևս չպարզված հանգամանքներում կյանքի հետ անհամատեղելի հրազենային վնասվածք է ստացել պայմանագրային զինծառայող Սարգիս Արթուրի Խաչատրյանը։ Դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընդնանում է քննություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոնգրեսի երկուսակցական պատվիրակությունը ժամանել Հայաստան սենատոր Ռոջեր Վիքերի գլխավորությամբ։ Սենատոր Վիքերը հանրապետական ավագ անդամն է ԱՄՆ Հելսինկյան հանձնաժողովում, որը հայտնի է որպես Եվրոպայում անվտանգության և գործակցության հանձնաժողով։ Սենատոր Վիքերը նաև Սենատի զինված ծառայությունների հանձնաժողովի հանրապետական ավագ անդամն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԱՄՆ սենատոր Ռոջեր Վիքերի գլխավորած կոնգրեսական պատվիրակությանը։ Վարչապետը ողջունել է կոնգրեսականների այցը Հայաստան և գոհունակություն հայտնել Հայաստան-ԱՄՆ հարաբերությունների դինամիկ զարգացման բնույթից։ Զրուցակիցները կարևորել են երկու երկրների միջև քաղաքական, տնտեսական, էներգետիկ և այլ ուղղություններով կապերի ընդլայնումն ու խորացումը և այդ առումով ընդգծել միջկառավարական և միջխորհրդարանական ակտիվ երկխոսության անհրաժեշտությունը։ Մտքեր են փոխանակվել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի վերաբերյալ տեղի ունեցող քննարկումների, Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների և երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները կշարունակի աշխատել ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակներում Հայաստանի և Ադրբեջանի հետ կոնկրետ հանդիպումների ուղղությամբ ճեպազրույցի ժամանակ հայտարարել է պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելը։ Նա ընդգծել է, որ Վաշինգտոնի համար Բաքվի և Երևանի միջև բանակցություններն առաջնահերթություն են։ Մենք Թուրքիայի հետ առողջ երկխոսություն ունենք, այս մասին հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլյա Դարիչաշվիլիի հետ Թբիլիսիում կայացած համատեղ մամուլի ասուլիսում։ Հայաստանը շահագրգռված է եւ գործնական ջանքեր է գործադրում հարևանների հետ հարաբերությունների կարգավորման ուղղությամբ։ Մենք միանգամայն պատրաստական ենք եւ պատրաստ ենք Թուրքիայի հետ մեր հարաբերությունների ամբողջական կարգավորման դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը, Հայաստան-Թուրքիա սահմանի բացմանը։ Վրաստանի արտաքին գործերի նախարար Իլյա Դարիչաշվիլին էլ նշել է, որ իր երկիրը ողջունում է Երևանի և Բաքվի պատմական որոշումը սկսել պետական սահմանի սահմանազատման գործընթացը և հուսով է, որ հանրապետությունների միջև խաղաղության գործընթացը կպահպանի դրական դինամիկա։ Վրաստանը վճռականորեն աջակցում է Հարավային Կովկասում խաղաղության և անվտանգության հաստատմանը և պատրաստ է նպաստել կառուցողական երկխոսության խթանմանը։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն աշխատանքային այցով Վրաստանում է, նա հանդիպել է Վրաստանի արտաքին գործերի նախարարի հետ։ Օրակարգում են երկու երկրների միջև ռազմավարական գործընկերության օրակարգի երկողմ և բազմակողմ ձևաչափերում գործակցության հարցեր, նաև տարածաշրջանային զարգացումներ։ Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը հայտարարել է, որ Մոսկվան շարունակում է Երևանին համարել իր դաշնակիցը, իսկ երկու երկրների տնտեսական գործակցությունը նկատելի աջացույց տալիս։ Եվրոպայում արբանյակների լիակատար լռությամբ Վաշինգտոնը խնդիր է դնում մեր ընկերներին և հարևաններին պոկել Ռուսաստանի Դաշնության հետ գործակցությունից։ Այս մասին այսօր ճեպազրույցի ժամանակ նշել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տեղեկատվության և մամուլի վարչության փոխտնօրեն Անդրեյ Նաստասինը։ ՆԱՏՕ-ի նախաձեռնությունները հանգեցրել են աղետալի արդյունքների, արժե հիշել Բալկանները, Աղվանստանը, Լիբիան, Իրաքը։ Վաշինգտոն հրավերը նպատակ ունի աջակցություն ցույց տալ ՆԱՏՕ-ին կազմակերպության հոբելյանական տարում։ Նրանք զենք են տալիս, փորձում են վերականգնել Հայաստանի պաշտպանական ոլորտը և խաթարում են ՀԱՊԿ-ի ներսում գործող մեխանիզմները, նշել է նա։ Հայաստանը վերջին տարիներին ինտենսիվ աշխատում է իր դիմակայունությունը բարձրացնելու ուղղությամբ։ Այսօր Հայաստան Արևելյան Գործընկերություն Եվրամիություն Գործընկերության մարտահրավերները և հնարավորությունները ֆորումի ժամանակ հայտարարել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, շեշտելով դիվերսիֆիկացման տնտեսության անվտանգության մեջ։ Բացահայտվել է պետական դավաճանության դեպք, ԱԱՑ աշխատակիցների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ Երևանի 43-ամյա բնակիչը հանդիսանալով պայմանագրային զինծառայող և կոչումով կրտսեր սերժանտ Օդնոգլաստնիկ սոցիալական ցանցում առկա իր տվյալներով օգտահաշվով 2023 թվականի հունվար ամսից կապ է հաստատել ադրբեջանական հատուկ ծառայությունների ներկայացուցիչ հանդիսացող նույն սոցիալական կայքում մտածածին անվամ օգտահաշվի ներքո քողարկված անձի հետ։ 43-ամյա տղամարդը սերական շահագրգռված
գրգռվածությունից ելնելով հաղորդակցի հետ ձևավորված շփումը շարունակական պահպանելու համար վերջինիս առաջադրանքով հավաքել ու հանձնել է իրենց ստորաբաժանման պահպանության ներքո գտնվող մարտական դիրքերի սպառազինության զինատեսակների քանակի և տեսակի, մարտական դիրքերի տեղակայման վայրերի, հրամանատարական կազմի անհատական տվյալների, մարտական դիրքերի մի շարք փաստաթղթերի և այլնի վերաբերյալ պետական ծառայողական գաղտնիք կազմող նաև ռազմական բնակավարի այլ տեղեկություններ հանդիսացող տվյալներ։ Այս գործողություններով վնաս են պատճառվել Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային անձեռնմխելիությանը և արտաքին անվտանգությանը։ Հուլիսի 2-ին վերջինս ձերբակալվել է, տվել է ինքնախոստովանական ցուցմունք։ Նրան մեղադրանք է ներկայացվել, միջնորդություն է ներկայացվել դատարան 43-ամյա անձի նկատմամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու վերաբերյալ, որը բավարարվել է։ Երևանի Արաբկիր վարչական շրջանի գրասենյակում ԱԱՑ Երևանի քաղաքային վարչության աշխատակիցների օժանդակությամբ իրականացվել են անհրաժեշտ և անհետաձգելի քնչական ու վարույթային այլ գործողություններ, կան ձերբակալված անձինք։ Այս մասին գրել է Հայաստանի քնչական կոմիտեի նախագահի մամուլի քարտուղար Գոռ Աբրահամյանը։ Նախաքննության շահերից ելնելով այս պահին հավելյալ տեղեկատվություն չի հրապարակվում, գրել է Գոռ Աբրահամյանը։ 5 միլիարդ դրամը գերազանցող պետական շինարարական ծրագրեր արդիքում 24 բնակավայր միավորող ու ավելի քան 52,000 բնակիչ ունեցող համայնքում այս պահին ընթանում է 6 մանկապարտեզի շինարարություն։ Պետբյուջեի հատկացումներով նաև հիմնանորոգվում է 15 կիլոմետրից ավելի հանրապետական նշանակության ճանապարհ։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն այցելել է Կիրանց ճանապարհաշինարարի հետ, մանրամասն քննարկվել է նոր ճանապարհի կառուցման ընթացքը, խնդիրները, դրանց լուծումները։ Գոռ Ավետիսյանն իր դիմումի համաձայն ազատվել է ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնից։ Ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնակատար է նշանակվել Սերժիկ Պետրոսյանը։ Երևանի քաղաքապետարանի կենդանիների խնամքի կենտրոն Հուայկից վերջին 5 ամիսներին 76 շուն է խնամակալ ունեցել, այս գործում կենտրոնին օգնել են նաև կամավորներն, ովքեր ևս կենդանիների համար ընտանիքներ են փնտրում։ Նշված կենդանիների գերակշռող մասը որոշակի ցեղատեսակի չի պատկանել։ Համայնքային դպրոցներում կազմակերպվում են կրթական արշավներ և սրանով պայմանավորված անտուն կենդանիներին խնամակալության վերցնելու ցանկությունը մեծ է երեխաների շրջանում։ Հայաստանի էլեկտրական ցանցեր փակբաժնետիրական ընկերությունը տեղեկացնում է, որ հուլիսի 4-ին պլանային նորոգման աշխատանքներ իրականացնելու նպատակով ժամանակավորապես կդադարեցվի Երևանի և մարզերի որոշ հասցեների էլեկտրամատակարարումը։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը հորդորում է հետևել էլեկտրանվտանգության կանոններին։ Աստանայում հանդիպել են Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահները, բանակցությունների մեկնարկին Իլհամ Ալիևը հայտարարել է գոհ է դաշնակից Մոսկվայի հետ ռազմավարական գործակցության արդյունքներից։ Պուտինն ու Ալիևը Աստանայում են Շանհայի գործակցության կազմակերպության գագաթնաժողովի շրջանակներում։ Ռուսաստանի նախագահը հանդիպել է նաև Թուրքիայի նախագահի հետ։ UEFA-ն հետաքննություն է սկսել Թուրքիայի ֆուտբոլի ազգային հավաքականի կենտրոնական պաշտպան Մերիհ Դեմիրալի կողմից ցույց տված ծայրահեղ ազգայնական կորշկայլեր կազմակերպության ժեստի համար։ Նշվում է, որ UEFA-ն հաստատել է, որ տեսուչ է նշանակել Դեմիրալի գործը հետաքննելու համար, սակայն չի հստակեցրել, թե երբ կարող է ավարտվել գործի քննությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը և ԱՄՆ նախագահի հավակնորդ Հանրապետության Դոնալդ Թրամփը երկխոսություն չեն վարում Ուկրաինայի վերաբերյալ։ Այդ մասին հայտնել է Պեսկովը, այսպիսով նա պատասխանել է արևմտյան ԶԼՄ-ների տեղեկությունները մեկնաբանելու խնդրանքին այն մասին, թե Թրամփն իբր Ռուսաստանի նախագահի հետ երկխոսություն է վարում Ուկրաինայում խաղաղության հասնելու պայմանների վերաբերյալ։